καλούς τυκνάει και ευπαρουνάει. Αισόν, ο και συγσπερούε, γέραζε σκακάν, ισκακάν, αν τσαρίν έρκα ιουτσιά. Ο μητάσι, έρκα ιουτσιά. Շատ տարիներ առաջ, երբ դուք դեռ ծնված էլ չէիք, աշխարհի կենտրոնում հայերն ու թուրքերը ապրում էին համերաշխ կյանքով, կող կողքի։ Որտեղից գիտես այդ մեղեդին? Ես թրքուհի եմ, բայց իմ ամենամտերիմ ընկերուհին Սոնան հայուհի էր, հետո հայտնվեց Սողոմոնը։ Աստվածային ձայն ունի այս տղան։ Մեր երկիջ որ փուկն է։ Գնանք ինձ հետ տղաս։ Դուր ձեռքդ։ Սրիկա, խնդրեմ։ Գյավուր! Ընդունում եմ, խարճակ։ Վարաներս գնա։ Չեմ կարող, նա մեզ կմատնի, կզեկուցի, որ տանը հայենք թաքցնում, բոլորիս կսպանե։ Գրում եմ վախը սրտումս։ Ամբողջ կայսության տարածքում ակահայկական ապստամբություններ են, որոնք հասել են նաև Քութինը։